Ողջույն, Civilnet-ի եթերում լրացույցն է։ Ապա տեղեկատվության ձեր ցուցիչը։ Ես Արթուր Պապյան եմ եւ ես կփորձեմ ներկасնել այս շաբաթ Հայաստանում առավել շրջանառված կերտ լուրերն ու ապա տեղեկատվական թեզերը։ Անցած շաբաթ վերջապես Հայաստանի արտգործ նախարարը նշանակվեց։ Փաստացի պատերազմական երկրի համար ծայր աստիճան կարևոր այս պաշտոնը թափուր էր շուրջ 2.5 ամիս։ Նախարարի պարտականությունները կատարում էր արտգործնախարարի առաջին տեղակալ, անվտանգության խորհրդի նախկին քարտուղար Արմեն Գրիգորյանը, եւ շատերը սպասում էին, որ հենց նա է նշանակվելու արտգործնախարարի պաշտոնում։ Սակայն նշանակվեց ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր, ազգային ժողովի նախկին նախագահ եւ նախկին փոխվարչապետ Արարատ Միրզոյանը։ Նշենք, որ դեռ այս տարվա հունվարին Վատիկանում Հայաստանի նախկին դեսպան Սերժ Սարգսյանի փեսա Միքայել Մինասյանը հայտարարել էր, թե Միրզոյանը 2005 թվականից հանդիսանում է Թուրքիայի գործակալ։ Նա նաև ներկայացրել էր մի փաստաթուղթ եւ պնդել, որ Հայաստանի ազգային անվտանգության ծառայությունը ժամանակին հայտնաբերել է Միրզոյան Թուրքիա կապը եւ վերջինիս դարձրել է կրկնակի գործակալ, այսինքն Մինասյանի պնդմամբ Միրզոյանը նաև հանդիսանում էր Հայաստանի ԱԱՑ գործակալ։ Ավելի ուշ այս մասին հայտարարությամբ էր հանդես եկել ազգային անվտանգության ծառայությունը, պնդելով, թե Արարատ Միրզոյանի հատուկ ծառայությունների գործակալ լինելուն եւ տարածված այլ փաստաթղթերին վերաբերող տեղեկատվությունը ակնհայտ սուրտ է եւ իրականության հետ որևէ աղերս չունի։ Ուշագրավ է նաեւ այն, որ ինքը Միրզոյանը Ազատություն ռադիոկայանի հետ զրույցում պատմել էր, թե ժամանակին ԱԱՆ-ն դիմել է իրեն եւ առաջարկել է համագործակցել հայ-թուրքական օրակարգին վերաբերող հարցերով, եւ ինքը իր ձևակերպմամբ լինելով հայրենասեր մարդ համաձայնել է։ Նա նաեւ ասել էր, թե Սերժ Սարգսյանի փեսայի հրապարակած փաստաթուղթը իրականում գոյություն ունի, սակայն հավելել էր, թե պնդումները, թե ինքը գործակալ է կամ կրկնակի գործակալ, հիվանդագին ցնորք են, եւ նույնիսկ ասել էր, թե պատիվ է պահանջելու իր բարի համբավը արատավորելու համար։ Չնայած գործակալ լինելու մասին ազգային անվտանգության ծառայության եւ Արարատ Միրզոյանի հերքումներին, վերջինիս արտգործնախարարի պաշտոնում նշանակումը ուղեկցվեց տավադրությունների տեսությունների շրջանառմամբ սոցցանցային տիրույթում։ Միրզոյանի թուրքական գործակալ կամ կրկնակի գործնակալ լինելու մասին թեզերով հանդես եկան ընդդիմադիր քաղաքական գործիչներ, քաղաքագետներ։ Շրջանառվող թեզերից մեկն այն է, որ որպես նախկին գործակալ Միրզոյանը չի կարողանալու դիմագրավել Թուրքիայի ցանկություններին եւ Ղարաբաղի հարցը լուծելու է ընդդեմ Հայաստանի շահերի։ Օրերս ազգային ժողովի Հայաստան Տաշինքից պատգամավոր Գեգամ Նազարյանը Facebook-յան գրառում էր արել, այստեղ պնդելով, թե Ադրբեջանը հանցավոր համաձայնության է եկել Google ընկերության հետ եւ այնպես արել, որ որոշի, թե Հայաստանի տարածքում մենք ինչ ճանապարհներով կարող ենք երթևեկել եւ ինչով ոչ։ Որպես ապացույց պատգամավորը տեղադրել էր Google Maps հավելվածով արված երկու արտապատկերում screenshot։ Այստեղ ցույց է տրված, որ Աչաջուրից Բաղանիս եւ Աչաջուրից Կիրանց ճանապարհները շրջանցիկ են եւ ոչ թե ուղիղ գծով, ինչպեսին իրականում կա։ Պատգամավորը պնդել էր, թե սա տեղի է ունեցել Հայաստանում գործող վարչախմբի անգործության, թուլակամության պատճառով, ինչպես նաեւ մեղադրել էր Google ընկերությանը Ադրբեջանի հետ հանցագործություն կատարելու մեջ։ Այս գրառումը տարածել էին նաև մի շարք կայքեր, այդ թվում հրապարակը, ազգ օնլայնը, իրավաբաննետը եւ ուրիշներ։ Պետք է փաստենք, որ Google Maps հավելվածում նավիգացիոն այս խնդիրը նոր չէ եւ գոյություն ունի վաղուց, քանի որ Google-ը Հայաստանի սահմանները գծելիս հիմք է ընդունում խորհրդային Հայաստանի պաշտոնական սահմանը, որը ներառում է նաև ադրբեջանական անկլավներ։ Նման խնդիր նաև գոյություն ունի Հայաստանի հարավում, Տիգրանաշեն համայնքում։ Google Maps-ը ճանապարհ առաջարկելիս փորձում է շրջանցել այս անկլավները, որոնք դեֆակտո գոյություն չունեն։ Նույնիսկ խնդիր նաև կա Ադրբեջանի տարածքում։ Այստեղ, երբ օրինակի համար փորձում եք ճանապարհ գծել Արցվաշենի տարածքով, որը հայաստանյան անկլավ է, Google-ը ընդհանրապես որևէ ճանապարհ չի առաջարկում։ Media AM-ի փաստերի ստուգման թիմը ուսումնասիրել է պատգամավորի գրառումը եւ պարզել, որ այս խնդրի մասին նախկինում եւս բարձրաձայնվել է։ Ավելին, 2 տարի առաջ, 2019 թվականի դեկտեմբերին, այն ժամանակվա բարձր տեխնոլոգիաների նախարար Հակոբ Արշակյանը նույնպես խոսել է այն մասին, որ անհրաժեշտ է վերացնել Google Maps-ում հայտնաբերված այս անճշտությունները։ Երբ Google Maps-ում ճանապարհը գծվում է քարտեզի վրա, ադրբեջանական անկլավներ է ցույց տալիս, ինչը խնդիր է թե տուրիստների համար եւ թե քաղաքական առումով, հայտարարել էր ժամանակին Հակոբ Արշակյանը։ Ստացվում է, որ Հայաստան Տաշինքի պատգամավոր Գեգամ Նազարյանի բարձրաձայնած խնդիրը իրականում կա, սակայն պնդել, որ այն տեղի ունեցել Ադրբեջան Google համատեղ հանցագործության արդյունքում, կամ որ դա Հայաստանի իշխանությունների անգործության հետևանք է, այնքան էլ ճիշտ չէ, քանի որ այդպիսի խնդիր կա նաև Ադրբեջանի վերահսկողության տակ գտնվող Արցվաշենում։
փորձը ցույց է տալիս, որ Հայաստանում ցանկացած մարդ կարող է կամա թե ակամա դառնալ ապատեղեկատվություն տարածող։ Այս առումով հորդորս ձեզ՝ միշտ ապեք, եղեք զգոն, եղեք մեդիա գրագետ։